Սիրելի բարեկամներ, երևի բոլորս շատ գոհ ենք եւ ուրախ ենք, որ Հայաստանի ջուրը շատ մաքուր է, դա վերաբերում է ամբողջ Հայաստանին, մեր արտեզիան ջրերը շատ մաքուր են, ինչ է նշանակում մաքուր են։ Որպես օրենք դա նշանակում է, որ ջրի մեջ ավելորդ ոչ մի բան չկա եւ անգամ աղերը, աղերի բաղադրությունը բավականին ցածր է, այսինքն ջուրը ավելի է մոտենում դիստիլացված ջրին։ Բայց իհարկե աղեր կան։ Այնուամենայնիվ մաքրությունը բերել է նրան, օրինակ մեր ջրի մեջ շատ քիչ է յոդը, որը նույնպես շատ կարևոր է, եւ դրա պատճառով Հայաստանը համարվում է ԽՊՊ-ի դավահանաձև գեղցի, այսպես ասած, հանգույցներն են, ԶՈՊ, որ ասում էին, դրա էնդեմիկ օջախը։ Դե գիտեք ինչ, հիմա եթե այդպես է, այնուամենայնիվ մենք գիտենք, որ մենք ունենք բավականին հզոր էնդոկրինոլոգիա երկրում եւ վերջի տարիներին արդեն կա էնդոկրին վիրաբուժություն։ Նրա համար, որ պատկերացնենք, թե ինչ է, ինչպիսի վիճակ է, մենք վերկացանք եւ գնացինք ասիկ բժշկական կենտրոն։ Այսօր նախատեսում ենք կատարել վիրահատություն Վանաձև գեղձի քաղցկեղի կապակցությամբ։ Դեպքը ուշագրավ է այն հանգամանքով, որ հիվանդը նախկինում 27 տարի եւ 13 տարի առաջ էլի վիրահատվել է Վանաձև գեղձի քաղցկեղի կապակցությամբ։ Հիմա մենք ունենք տարածված process եւ Վանաձև գեղձի մնացորդային հյուսվածքում առկա է ուռուցկային process, ինչպես նաեւ առկա են մետաստազներ լիմֆատիկ պարանոցի լիմֆատիկ համակարգում։ Սիրելի բարեկամներ, տաղավարում է ասիկ բժշկական կենտրոնի էնդոկրին վիրաբուժության ծառայության ղեկավար Արմեն Վարժապետյանը։ Բարև ձեզ, Վարժապետյան, շնորհակալություն, որ եկել եք։ Եվ առաջի հարցս պետքա լինի մեր նկարած ձեր այն վիրահատությունը, որ սկսում էիք եւ ասացիք, որ այդքան էլ հեշտ վիրահատություն չի, ոնց գնաց, ոնց, ինչի այդքան էլ հեշտ չէր ու ոնց վերջացավ, խնդրում եմ, այդ ասեք, որ բոլորս հանգստանանք։ Դոկտոր Դավիթ, նախ շնորհակալ եմ կրկին հյուրընկալելու համար։ Ինչ վերաբերում է այդ դեպքին, այդ կլինիկական քեյսին, այսպես ասած, ընթացքը նորմալ է եղել, իսկ բարդեր ինչու համար, որովհետև Վանաձև գեղձի քիրուրգիայի անկալոգիայում, հա, երբ որ մենք վիրահատում ենք ճարորակ ուռուցքների կապակցությամբ, մենք տարբերակում ենք մի քանի ծավալ վիրահատության, եւ սա առավել մեծ ծավալի մասին էր խոսքը։ Տեսեք, բարդությունը կայանում է նրա մեջ, որ նախ ճարորակ ուռուցք է, երկրորդը այդ ուռուցքը ուներ մետաստազներ լիմֆատիկ համակարգում պարանոցի եւ ոչ միայն կենտրոնական իր շուրջը, հա, այլ նաեւ կողմնային շրջաններում, եւ առավել բարդ էր այս դեպքը այն հանգամանքով, որ հիվանդը վիրահատվել էր նախկինում եւ պատկերացեք ոչ թե մեկ անգամ, այլ երկու անգամ։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ դա սպիները այնտեղ պետք է լինեին նախ դել ուզում եի ասել, խոսքը գնում է շատ արտահայտված սպիական process-ի մասին, երբ որ նորմալ այն անատոմիան, որը որ մենք ուսումնասիրում ենք, լրիվ խախտված է լինում, շատ վտանգավոր կառույցների հետ ենք մենք աշխատում, խոսքը գնում է մեծ անոթների, լծային երակի, քնային զարկերակի, նրանց միջև անցնում է բավականին կարևորագույն նյարդային ցողուն, կոչվում է թափառող նյարդ, nervus vagus, հա, ինչպես նաև վերևին հատվածին, վերևին հատվածներում արդեն իսկ լրացուցիչ, այսպես ասած, 11-րդ զույգ ողնուղեղային նյարդից, որը ապահովում է ձեռքի շարժումը, բարձրացումը, եւ այդ բոլոր սպիական process-ներ եւ կառույցների մեջից պետք է հանել, հեռացնել այդ ճարորակ գոյացումները։ Ինչպես նաև հենց նույն Վանաձև գեղձի շրջանում միանշանակ շնչապողի հետ աշխատելիս եւ հետադարձ կոկորտային նյարդի, որը կապահովում է ձայնը, շնչառությունը, բավականին լուրջ վտանգներով հղի վիրահատական դեպք է դա համարում, բարեբախտաբար ամեն ինչ նորմալ է ընթացել, բայց այսպես ասած դա համարվում է Վանաձև գեղձի օնկոխիրուրգիայի առավել
վարդագույն դեպքերից։ Ճիշտ վարժապետ, եթե մենք խոսեցինք արդեն Վահանաձև Գեղցի մասին, ես շատ հանդիպում եմ իրավիճակի հետ, երբ որ դե Վահանաձև Գեղցը համեմատաբար մակերեսային տեղադրում ունի եւ հաճախ բուժարուն ինքն է զգում հանգույցներ, ինչ որ անհարթություններ, եւ երբ որ գնում է բժշկի, երբեմն առաջարկում են վիրահատություն, երբեմն շատ պնդում են, որ պետքա լինի վիրահատություն, երբեմն չեն ասում, որ ասում են, չէ, տվյալ դեպքում պետք չի վիրահատություն, կբուժենք առանց վիրահատության, դա ինչից է հիմնականում կախված, որ ուղին կընտրվի։ Իհարկե ոչ բոլոր դեպքերը հանգույցների Վահանաձև Գեղձի վիրահատական չեն։ Գիտեք, տարիներ առաջ վիրաբուժական տարբեր գրքերում կարող ենք հանդիպենք այսպիսի մի արտահայտություն, երբ որ կա հանգույց, ապա դրա բուժումը վիրահատական է, մինչ այսօր բավականին առաջատար մասնագետներ մնում են այդ կարծիքին, որ գիտեք, ցանկացած պահին հանգույցը կարող է չարորականալ, թե կուզային բարորակի իհարկե այդպիսի… Հա, իմիջալուց ասեմ, ճիշտ այդպես բան կա, ոչ միայն վերաբերում է այդ Վահանաձև Գեղցին։ Ասում այն, եթե ավելորդ բան է առաջացել մաշկի վրա, ինչ-որ մի ուրիշ տեղ, պետք է հեռացնել, որ չարորական է։ Դա հիմա հերքվում է, թե կասկածի տակ է, ինչ է։ Վահանաձև Գեղձի դեպքում ես ասեմ, ինչպես է դա տեղի ունենում։ Վահանաձև Գեղձի հանգույցը, եթե չարորակ է, այն ի սկզբանե չարորակ է։ Այսինքն Վահանաձև Գեղձի չարորակ գոյացությունը ինքը չի անցնում այդ չարորակացման process-ը, մալիգնիզացիա։ Շատ բժիշկներ մինչ այսօր այդ բառը կիրառում են այս դեպքում։ Մալիգնիզացիա Վահանաձև Գեղձի հանգույցի հետ չի կարող տեղի ունենա։ Նա սկիզբ է հանգույցը առնում հենց մեկ չարորակ բջիջից։ Դա և գենետիկական, տեսեք, օրինակ ստամոքսի խոցի ժամանակ չարորակացում մալիգնիզացիա process-ը տեղ ունի, երբ որ անցնում է չարորակացման ինչ-որ փուլեր, դիսպլազիա, մետապլազիա եւ այլն, եւ վերջում չարորակ արդեն բջիջ։ Ստեղ առաջի հենց իսկ բջիջը չարորակ է։ Հենց դրա վրա էլ հիմնված է հիմնական վերջնական ախտորոշման եղանակներից մեկը, որը որ կոչվում բջջաբանական ֆունկցիոն բիոպսիայից հետո Վահանաձև Գեղձի։ Եթե հանգույցը չարորական էր, ապա էլ իմաստ էլ չէր լինի ֆունկցիոն բիոպսիան անենք, որովհետև հիմա թեկուզ բարորակի հետո կարող է չարորականալ։ Ոչ, այդ պնդումները հիմա հերքված են, ես ասում եմ, տվյալները վերջին ժամանակակից միջազգային, այսպես ասած, առաջատար կենտրոնների տվյալներ, գիտահետազոտական, եւ մոտեցումներ կան, գործելակարգներ, այսպես ասած, պրոտոկոլներ եւ ուղեցույցներ, որոնցով որ մենք ուղղորդվում ենք, եւ հիմնականում մեր կլինիկայում մեր մոտեցումը միջազգային եւ եվրոպական առաջատար կենտրոններ եւ ամերիկյան վերջին մոտեցումների վրա է հիմնված, այսինքն որ դեպքում մենք առաջարկենք վիրահատություն, որ դեպքում կաշխատենք խուսափենք, իհարկե պետք է խուսափել վիրահատությունից, որտեղ Վահանաձև Գեղձի այն օրգանն է, որը կատարում է բավականին կարևորագույն դեր, այն էնդոկրին ներզատիչ գեղձը, հա, եւ այդ օրգանը հեռացնելը պետք է խիստ հիմնավորված լինի, մենք ստիպված լինենք հեռացնել, ոչ թե հարկա գեղձ ինչ որ հանգույցի պատճառով, որը կարող է ընդհանրապես չխանգարի այդ հանգույցի լինելու պարագայում, գեղձը կարող է շատ նորմալ իր գործը կատարի, այսպես ասած, իր ֆունկցիան կատարի, եւ անիմաստեղ, այսպես ասած, ոչ ցուցումով մենք վիրատելիս հիվանդին, այսպես ասած, վնասում ենք։ Ճիշտ Վարժապետյան, հիմա շատ ընդունված է անվճար առաջարկել անել Վահանաձև Գեղձի սոնոգրաֆիա, եւ եթե մարդը մտածում է եկել է այդ բժշկական կենտրոնը, ասում անվճարա, դե անեմ, չնայած ոչ մի գանգատ չունի եւ այլն։ Հավանականությունը նման մոտեցման ինչքան մեծ է, ինչ որ մի բան հայտնաբերելու, որը հետո ավելի խորը կհետազոտվի եւ ընդհանրապես սոնոգրաֆիայի հնարավորությունները ախտորոշման մեջ ինչպիսինն են։ Հավանականություն, այսպես ասեմ, ես խոսքը գնում եմ հանգույցի մասին, ու եթե մենք հաշվի առնենք փոքր հանգույցները, մինչև 1 սանտիմետր, 0.5 սանտիմետր եւ այլն, հավանականությունը հասնում է մինչև 68%, բայց դա չի նշանակում, որ դեռ հիվանդություն կա, հա։ Այսինքն սոնոգրաֆիայի վերջին ապարատները այնպեսի լավ հնարավորություններ ունեն, որ նրանք կարող են շատ փոքր իսկ առաջացած օջախները նկարագրեն ու նկարագրեն որպես հանգույց։ Եվ շատ դեպքերում հիվանդներ գալիս են տագնապով, թե բժիշկին մոտ խնդիր կա։
Այդ միգուցե ճիշտ են անում բժիշկ վարժապետը, որովհետև տեսեք, դուք ինքներդ ասացիք, որ կան հանգույցներ, որ հենց սկզբան է, փաստորեն չարորակ են։ Եվ մարդու մոտ շատ փոքր է դրա այդ տարբերակը, փոքր նոր սկսող հայտնաբերել են, եւ ինքն էլ եկել է։ Ուրեմն սկրինինգային զնումները դրա շուրջ քննարկումներ է գնում ամբողջ աշխարհ, արդյոք իշքանով է պետք, որովհետև տեսեք, դուք նշում եք, որ փոքր չարորակ հանգույցը հայտնաբերելը լավ է վաղ շրջանում եւ բուժման արդյունավետությունը ավելի բարձր, դա միանշանակ։ Սակայն տեսեք, հետազոտություններ կան եւ, այսպես ասած, համաշխարհային փորձը ցույց տվեց, որ շատ մարդիկ կարող են փոքր հանգույցով վանաձև գեղձի չարորակ ուռուցքները հիմնականում դրանք համարում են մարդու օրգանիզմի բոլոր չարորակ ուռուցքներից առավել չակերտներով ասեմ բարիները։ Ինչու՞, որովհետև նրանք ունեն բավականին դանդաղաճ, շատ ուշ մետաստավզավորում եւ շատ համեմատ հեշտությամբ ենթարկում են բուժման։ Եվ փորձը ցույց է դա, հետազոտությունը ցույց տվեցին, որ շատ դեպքերում մարդիկ կարող են իր կյանքը ընդհատվի այլ խնդրից, երբ դու մեծ հասակում, պատկերացնենք ինսուլտից, ինֆարկտից, ու հետազոտելիս այդ կարող են հայտնաբերել ուռուցքներ։ Դրա համար մոտեցում կա գործելակարգ պրոտոկոլ։ Այսինքն հանգույցը մինչև 1 սանտիմետր ընդհանրապես թեկուս հաշվի առնենք, որ այնտեղ չարորակ պրոցես կա, ապա մենք պունկցիա էլ չենք անում, չենք ոչ մի ակտիվ միջամտություն կազմակերպում։ Միայն այն դեպքերում, երբ որ հարազատներից ինչ-որ մեկը էլի բանազև գեղձի չարորակ ուռուցքի ունեցել, եթե այդ հիվանդը ունի իր պատմության մեջ, կյանքի պատմության մեջ ճառագայթում, պատկերացնենք Չեռնոբիլում է եղել կամ չգիտեմ եւ այլը, եւ երրորդը, երբ որ այդ հանգույցի հետ զուգահեռ շատ կասկածելի պարանոցում լիմֆատիկ հանգույցներ կան, հա, այդ բոլոր դեպքերում ավելի ինտենսիվ, ավելի ուշադիր ենք մենք վերաբերվում, բայց մյուս դեպքերում մենք մի փոքր, այսպես ասած, հսկում ենք նման հիվանդներին, պարբերաբար կանչում ենք, մենք հիվանդին տեղեկացնում ենք, որ կարող է նաև լուրջ խնդիր լինի, սակայն այդ խնդիրը այս պահին ձեր կյանքին վտանգ չի սպառնում, և չբացառելու համար պրոբլեմը, հա, մեկ կողմից մենք ձեզ չենք մոռանում, դուք պետք է գաք համապատասխան հաջորդ զնմանը, բայց նաև ակտիվ ոչ մի գործողություն հիմա չենք անում, որովհետև նույն ախտորոշումը կարող է ինչ-որ սխալ պատճառով առավել ագրեսիվություն ցուցաբերի բժիշկ է, այսպես ասած, վիրատի, երբ որ կարող է դա պետք չէր, եւ մյուս կողմից մենք հիվանդին կանչում ենք, որ նաեւ բամբատ չթողնենք։ Ճիշտ վարժապետյան, բայց եթե օրինակ պացիենտը շատ ու շատ իր նկատմամբ ուղղակի իր մեջ արդեն բնակվում է վախը, որ ես իմ մեջ տենց բան կարող ունենամ, եւ ասի, չէ, բժիշկ, շատ եմ խնդրում, հեռացրեք, բրծեք, կարվի չէ այդ բանը։ Տեսեք, եթե հիմք կա, հիմքը է, հենց այդ հանգույցը, հիմքը։ Տեսեք, մենք պետք է քննարկենք այդ հարցը հիվանդի հետ, հիմնականում իհարկե մենք կհրաժարվենք, մեկ դեպքում հիվանդի խնդրանքը, պահանջը կարող է հիմք մեզ համար հանդիսանալ, երբ որ հանգույց արտահայտված է եւ հիվանդի համար հանդիսանում է էսթետիկ խնդիր, եւ հիվանդը կարող է դիմել եւ մենք այդ վիրահատությունը կատարենք, սակայն եթե մենք չունենք, այսպես ասած, չարորակ պրոցես, չունենք ցուցում վիրահատության համար այլ ինչ-որ խնդրի պատճառը, իհարկե մենք կհրաժարվենք վիրահատենք, որովհետև հիմնական նման խնդիր չի առաջանում, որովհետև մենք հիվանդ հետ որ մանրակրկիտ քննարկում բացատրենք կարևորությունը, համոզենք յոգուտ հիվանդին, հա, որ այդ օրգանը պետք է այս կարևոր գործն անի, որ մեր վիրահատությունը պետք չի, դրանից ձեր տակնապը թող, այսպես ասած, հիմք չունի, մենք սա կանենք, սա կանենք եւ այլն։ Ուղղակի ես մի բան ասեմ, հիմա գիտությունը զարգանում է եւ վերջին 2-3 տարվա ընթացքում ախտորոշումը վանաձև գեղձի հանգույցների բավականին մեծ վերելք է ապրել, նույն ուլտրաձայնի մասին դուք ասացիք, գիտեք, ուլտրաձայնի վերջին ապարատները մի շարք ֆունկցիաներով են ավելի հագեցվել, նրանք տեսնում են եւ հանգույցի շատ մանրակրկիտ նկարվում են էլաստոգրաֆիա ասած, այո, էխոգենություն առաջինը, ինչքանով շատ է կլանում ուլտրաձայնը, ու ցուցանիշներ կան, որոնք որ համարում են, այսպես ասած, կասկածելիության ցուցանիշներ հանգույցի, հա, դիրքը, ձևը, տեսքը, եզրերը, կալցիֆիկատների առկայությունը, կարող է ապարատը ստուգիտ անոթավորում, ինչպես արյունը անոթավորում, ինչ անոթավորում ունի այդ հանգույցը, կարող է նաև, իհարկե, պնդությունը, կարծությունը ստուգի էլաստոգրաֆիայի տարբեր եղանակներով եւ այլն, եւ
համալիր այդ բոլոր ինֆորմացիան բավականին մեծ հավանականություն է տալիս մենք համապատասխան մեր հետագա ախտորոշում։ Իհարկե վերջնական խոսքը էլի վիրահատության հիմք հանդիսանելու համար չպետք է լինի միայն ուտրաձայնային հետազոտությունը։ Հանգույց կա, եթե հանգույցի կապակցությամբ հիվանդը կարող է ենթարկվել վիրահատության, ապա դա պետք է հիմնավորված լինի նաև բջջաբանական հետազոտությունը հիմնականում։ Իհարկե ոչ բոլոր դեպքերի, կան դեպքեր, երբ որ ֆունկցիա մենք չենք անում հանգույցի, բայց դա այն դեպքերն են, երբ որ Վահանաձև Գեղձի այդ հանգույցը ակտիվ հանգույց է, այսպես կոչված տոքսիկ ադենոմա, երբ որ այդ հանգույցը, այսպես ժողովրդական լեզվով ասած, թույն արտադրող հանգույց է, հա, թունավոր հանգույցավոր զոհ։ Վերջի հարցը տամ ժամանակ արդեն վերջանում է, մենք համարվում ենք էնդեմիկ ԽՊՊ զոնա, որովհետև յոդի պակասություն կա ջրի մեջ, բայց ես հիշում եմ, որ արդեն տասնյակ տարիներ է մեր աղը, որը մենք կիրառում ենք, յոդացված է, այդ դուք որպես բժիշկ կիրառական ձեր դաշտում, դուք տեսնում եք, որ այդքան էլ արդեն էնդեմիկ օջախ չենք, որ այդ երևույթը եկել է, կանգնել է ուրիշ երկրների մակարդակին, ինչ որտեղ որ նորմալ ամեն ինչ յոդի հետ, նկատես, նկատում եք, տես, ուզում եմ ասեմ, այդ յոդավորումը ինչքան է մեզ օգնում է, իհարկե շատ է օգնում, ես այսպես ասած իմ փորձի վրա չհիմնվեմ, բայց վերջին տարիներին առաջատար մասնագետներ եւ այն մասնագետները, ովքեր զբաղվում են այդ խնդրով, դրանք արդեն բարձրացան, հայտարարում են, որ մեր երկրում յոդո դեֆիցիտ չկա։ Յոդո դեֆիցիտ չկա։ Ինչ հարցուցեցի։ Եվ դա, բայց դա կախված է մեր Հայաստանը ընդհանրացնելը մի քիչ սխալ կլինի, որովհետեւ ռեգիոններ կան, իմ փորձից ելնելով, ռեգիոններ կան, որտեղ որ այսպես ասած էնդեմիկ յոդ դեֆիցիտային ԽՊՊ-ը ավելի արտահայտված ռեգիոններ կան, ակառակը չորակ գոյացունները կարծես թե նրանց մոտ շատ է, ես չեմ հնչեցնի, որովհետև տեսեք դա ստատիստիկ հետազոտություն մենք անում ենք, բայց ստատիստիկորեն չհիմնավորված է և կարող է սխալ լինի իմ արտահայտությունը, հա, բայց այսպես ասած եթե իմ սեփական փորձի վրա հիմնվում, ես տեսնում եմ տարբերություն մեր նույն Հայաստան երկրի շատ տարբեր շրջանների, այսպես ասած պատկերը։ Հա, դե կարևորը, որ մենք այդ փաստը արձանագրեցինք, որ Հայաստանը կարող ենք մենք անվանել, որ էնդեմիկ, այսինքն կլիներ էնդեմիկ, եթե մենք չկանխարգել էինք այդ պրոցեսը յոդավորելով աղը, բայց այսքան տարվա աշխատանքը իզուր չանցավ եւ հիմա մենք ունենք սովորական վիճակագրություն այդ հիվանդության։ Շատ շնորհակալություն բժիշկ Վարժապետյան, կարծում եմ, որ մենք էլի կհանդիպենք, տեսեք, մենք ուզում էինք մի քիչ ֆեոխրոմոցիտոմայի մասին խոսել, բայց չհասցրեցինք, ոչինչ, մյուս անգամ արդեն ավելի մանրամասնորեն կխոսենք դրա մասին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, դոկտոր Դավիթ։ Սիրելի բարեկամներ, մենք շարունակենք հաղորդումը։ Սիրելի բարեկամներ, քանի տարի առաջ, ես հիշում եմ, ես դեռ ուսանող էի, արդեն այդ յոդի մասին, որը քիչ է ջրի մեջ եւ որ էնդեմիկ օջախ է եւ որ պետք է աղը յոդավորել, որտեղ որոշվեց, որ ամենաճիշտը աղն է, քանի որ ջուրը չես կարող յոդավորել, դա ջուրը հսկայական ծավալներ են, եւ աղի մեջ արդեն քանի տարիներ, տասնյակ տարիներ մենք օգտագործում ենք յոդավորված աղ, և տեսեք, մենք ունենք արդեն արդյունքը, ունենք, այսինքն կանխարգելիչ բժշկությունը, այդ էսպես ասենք մենք, որ հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը, որը նախկինում սանեպի ծառայությունն էր երկրի, որը հենց դրանով զբաղվում էր, այդ համաճարակաբանական հետազոտություններն էին ցույց տվել, որ մեր մոտ ավելի շատ են այդ հիվանդները, բերեց նրան աղի յոդավորումը, որ հիմա մենք հավասարվել ենք բոլոր ուրիշ երկրներին, որտեղ այդ խնդիրը գոյություն չունի։ Ճիշտ է, կան հիվանդություններ Վահանաձև Գեղձի եւ այսօր բժիշկ Վարժապետյանի հետ աստիկ բժշկական կենտրոնի էնդոկրին վիրաբուժության բաժնի վարիչի, մենք մանրամասնորեն դրա մասին խոսեցինք, դուք տեսնում եք, թե ինչքան հանգիստ է բժիշկը, այսինքն գրեթե այսպես ասած մութ անկյուններ չկան, շատ բավականին պարզ է, դիմում է բուժարուն, հետազոտումը դժվար չի, սոնոգրաֆիան արդեն ահագին բան ինքը ցույց է տալի, եթե պետք է ճշտել, կարելի է անել պունկցիա, եթե պետք է կորոշվի հորմոնի տոկոսը, խտությունը արյան մեջ, այդ ամեն ինչը բավականին արագ արվում է և ձեռքի տակ բոլոր գործիքները, սարքերը կան, մնում է մենակ, եթե պետք է վիրահատել, եթե պետք չի, ուրեմն չեն էլ վիրահատի, դեղերով, հատուկ մոտեցումներով հարցը կլուծվի։ Սիրելի բարեկամներ, այսօր այսքանը,
մենք հեռախոսի համար ձեզ տրամադրում ենք, զանգահարեք առանց անհարմար զգալու, մենք բոլոր ձեր հարցերին կպատասխանենք, շնորհակալություն, ստեսյուն, մի հիվանդացեք։